must be heaven. Կարապիլի ճնետված սևամորտ տղան հիմա փողի մեջ է լողում։ Forbes-ը Քիմ Քարդաշյանի ամուսնուն աշխարհին նոր միլիարդատեր է հրճակել։ Նրա կարողությունը 1.3 միլիարդ դոլար է։ Kanye West-ը բիզնես կայսրություն է կառուցել արտադրելով սպորտային կոշիկներ։ Yeezy-ն կոշիկների աշխարհի Lamborghini-ն է։ Բրենդի անունը Kanye-ի բազմաթիվ մականուններից մեկն է։ Yeezy նրան սկսել են անվանել անհավասարակշիռ հոգեկան վիճակի համար։ Այդ տղան գիժ է, ինչեր է նա խոսում։ Ամերիկյան մամուլը հարցակվեց Kanye-ի վրա 2018-ին։ Սևամորտ արտիստը հայտարարել էր, թե 400 տարի ստրկության մեջ ապրած սևամորտները իրենք էին ընտրել իրենց ճակատագիրը։ Սա էլ բավական չէ, Kanye-ն աջակցում է Donald Trump-ին, ում սուր քննադատում են իր գործընկերները, համաշխարհային աստղերը։ Տարօրինակ գրեթե ոչ ինչ չնկատեցին, երբ Kanye-ն Հայաստանում էր։ Հիշում եք, ցեղասպանության 100-ամյակի տարելիցին էր եկել Քիմի, Քլոյի ու փոքրիկ դստեր հետ։ Միակ տարօրինակ բանը, չափից շատ համեստ թված ռեփի համաշխարհային աստղը, ու գուցե նա աննկատ էլ հեռանար, եթե չլիներ սա։ Kanye-ի մտած ջուրը հետո eBay-ում վաճառքի էին հանել։ Իհարկե ոչ այնքան թանկ, որքան նրա արտադրած կոշիկներն են։ Դրանք կրում են համաշխարհային աստղեր, նաև Քիմ Քարդաշյանը։ Kanye-ն չի թաքցնում, կոշիկները հանրահայտ դարձնելու համար օգտագործել է նաև կնոջ շրջապատը։ Kanye-ն վաղուց էր երազում հայտնվել աշխարհի ամենահարուստների ցանկում, և ահա նա այնտեղ է։ Ինչպես է տոնում այս հաջողությունը, մտքներովդ էլ չի անցնի։ Ամերիկյան մամուլը գրում է, որ Kanye-ն 4 երեխաներին վերցրել ու գնացել է հարևան նահանգ, որ մի քիչ հանգստանա միլիարդատիրոջ կինը։ Տարոն Կոխլիկյան, Հայլուր։